мен кен хахте майсинин карацун хинг тэрүн трахамаре легелем чиште артен хивандацэлем чэм карох калем хачэки инч эк хишум инч гэ поханцэк зэрүнтнэрин инч эм хишум хишум эм гнацэлем фронт երրորդ ուկրաինացի ֆրոնտն եմ եղել։ Պաշտպանել եմ Զաբարոնա Կավկազը, Ստավրոպոլսկի կրայ, Կրասնադարսկի կրայ, Մալդավիա, Ռումինիա։ Լայեշտ քաղաքում վերջացել է 45 թվին կռիվը, վերադարձել ենք հայրենիք։ Հաղթանակով։ Հաղթանակով։ Շատ լավ։ Ինչ կմաղթեք այսօր մեր հայրենակիցներին երատոնի առիթով։ Ես չեմ ցանկանա, որ մեր ճայելությունը հանկարծ մեզի պես տեսնեն, թող խաղաղություն լինի, մեր ճայելներին առողջություն լինի, կարողանան իրանք պաշտպանեն մեր հայրենիքը։ Շնորհակալ եմ շատ։